Երեք Հայաստան-Ադրբեջան սահմանի հարավարևելյան հատվածում Ադրբեջանի զինված ուժերը հերթական սադրանքն են իրականացրել եւ ինժեներական աշխատանքներ իրականացնող մեր ստորաբաժանման ուղությամբ հարվածներ են հասցրել։ Սա ադրբեջանական ագրեսիայի հերթական դրսևորումն է, ընդ որում պիտի արձանագրեմ, որ ինժեներական աշխատանքները իրականացվելիս են եղել Հայաստանի տարածքում եւ ադրբեջանական ստորաբաժանումները, որոնք հարված են հասցրել, նույնպես գտնվում են Հայաստանի գտնվել են Հայաստանի հանրապետության տարածքում։ Եվ սա ագրեսիվ գործողությունների եւ ագրեսիայի շարունակությունն է, Հայաստանի տարածքը օկուպացված է եւ մեր դիրքորոշումը միանշանակ է եւ աներկբա, որ Ադրբեջանի զինված ուժերը պետք է հետ քաշվեն Հայաստանի հանրապետության տարածքից եւ նաեւ ուզում եմ այսպիսի մի նրբության մասին ընդգծել, տեղեկեք, որ մենք զինված ուժերի բարեփոխումների լայնածավալ գործընթաց ենք սկսել եւ Ադրբեջան նման սադրանքներով պարզապես փորձում է այնպես անել, որ Հայաստանի Հանրապետությունը հնարավորություն չունենա իրականացնել զինված ուժերի բարեփոխումները։ Նաեւ տեղեկեք, որ բոլոր այն ուղություններով, բոլոր այն դեպքերում, որտեղ հնարավոր է, ցավոք նրանք որոշակի հաջողություններ ունեն նաև մեր դաշնակիցների հետ հարաբերությունների իմաստով, որտեղ հնարավոր է նրանք փորձում են այնպես անել, որ Հայաստանին զենք չմատակարարվի եւ ռազմամթերք չմատակարարվի։ Մենք դեպքեր ունենք, երբ որ 100 միլիոնավոր դոլարներ վճարված են, բայց Հայաստանի նկատմամբ մատակարարումների պարտավորությունները չեն կատարվում, այդ թվում դաշնակից երկրների կողմից։ Սա իհարկե ցավալի իրողություն է եւ մենք խորապես պետք է վերլուծենք այս իրադրությունը, բայց ամեն դեպքում ուզում եմ ընդգծել նաեւ, որ մենք պիտի խորապես արձանագրենք եւ հասկանանք եւս մեկ բան, որ այս ամենը տեղի է ունենում մի հեռահար կամ գուցե ոչ հեռահար նպատակով, որ մենք հրաժարվենք մեր պետականությունից, մենք հրաժարվենք մեր ինքնիշխանությունից, մենք մեր տարածքային ամբողջականությունից զիջումներ անենք, բայց ուզում եմ նաև ընդգծել, որ ի հեճուկս բոլոր գործոնների մենք վճռականենք մեր անկախությունը, մեր ինքնիշխանությունը, մեր տարածքային ամբողջականությունը պաշտպանելու գործում եւ փառք բոլոր այն հերոսներին, ովքեր կանգնած են Հայաստանի Հանրապետության անկախության, ինքնիշխանության եւ տարածքային ամբողջականության պաշտպանության դիրքերում։